Բարև ձեզ, Սարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր խոսելու ենք հաղորդավարուհի Անահիտ Մուշեղյանի առողջական խնդիրների մասին, որոնց հետ մարդկությունը ցավոք սրտի բախվել է իր ստեղծման օրից սկսած և որոնք սպառնում են մեզանից յուրաքանչյուրի կյանքին։ Այսպես 5 տարի առաջ մեր մասնակիցը ունեցել է հոդացավեր, սակայն դրանց նկատմամբ, ինչպես եւ բնակչության մեծ մասը, մնացել է անտարբեր։ Արդյունքում արդեն այսօր ունի հատկապես ցախ ցնկան հոդի շրջանում արտահայտված ցավեր, որոնք ըստ նրա պայմանավորված են արտափակված երակով, իսկ մենք կարծում ենք, որ խնդիրը հոդային է։ Թե ով է մեզանից սխալվում, կպարզեք, եթե շարունակեք դիտել մեր թողարկումը։ Անահիտ Մուշեղյանը ավարտել է նախտնտեսագիտական ապա ժուրնալիստիկայի ֆակուլտետները։ Քանզի արդեն իսկ երկրորդ կուրսից աշխատում էր հեռուստատեսությունում որպես հաղորդավարուհի և խմբագիր, ինչպես նաև խիստ կարևորում էր մասնագիտական կրթության դերը այդ ասպարեզում։ Այդպես շուրջ 8 տարի լուսաբանել է Հայաստանի կրթության ոլորտը, ու հենց այդ տարիների ընթացքում իր կրթական հաստատության կողմից արժանացել է լավագույն շրջանավարտ պատվոգրին։ Նույն թվականին արժանացել է անաղարտ եթեր 2005 պատվոգրին Հայաստանի Հանրապետության կրթության գիտության նախարարության լեզվի պետական տեսչության կողմից։ Եվ միայն տարիներ անց, երբ մեր հերոսուհին դարձավ մայր, նրա մասնագիտական հետաքրքրությունները ուղղվեցին նաև դեպի երեխայի դասյարակության և որպես անձ ճիշտ ձևավորման խնդիրները։ Անկասկած դրանում էականը երջանիկ ու լիարժեք մանկություն վայելելու հնարավորությունը, որը մեր հերոսուհին ձգտում է նվիրել իր երեխային և այլոց արդեն իր մասնագիտական աշխատանքով մանկական հաղորդաշարի շրջանակներում։ Հարգելիներս, ինչպես նշեցի, մենք կասկածներ ունենք այսօր անոթային հիվանդությունների առկայության և հոդային խնդիրների մասին, քանզի ոտքերի գերհոգնածությունն ու ինչպես նաև ցավերը հիմնականում վկայում են այս ամենի մասին, ընդ որում հնարավոր է նաև հարթատացության հետ կապված խնդիրներ, այնպես որ մեր հարցումները վերաբերում էին հենց այս հարցերին։ Պարզվեց, ըստ հարցումների 50% բնակչության գանգատվում է հիմնականում անոթային խնդիրներից, եւս 50% գանգատվում է ոսկրահոդային համակարգի խնդիրներից, ընդ որում դրանց 20%-ները ունեն հստակ ախտանուններ և ստանում են համապատասխան բուժումներ, 40%-ները զբաղվում են ինքնաբուժությամբ և իհարկե ևս 40%-ներն էլ շարունակում են ապրել իրենց խնդիրների հետ։ Իսկ ինչ է այս ամենի մասին և բուժական հնարավորությունների մասին մտածում մեր մասնակիցը, լսենք նրան։ Այսօր ես բավականին երիտասարդ եմ եւ վարում եմ բավականին ակտիվ կյանք եւ ունեմ փոքրիկ բալիկ եւ աշխատում եմ եւ զբաղվում եմ իրենով։ Անահիտ Մուշեղյան, 34 տարեկան, գանգատվում է ձախ ծնկան հոդի շրջանի ցավերից, օրվա վերջում ոտքերի սաստիկ հոգնածությունից։ Բավականին կենսախիտ ակտիվ կյանքով եմ ապրում եւ այսօր փոքրիկ ցավերն անգամ ես չեմ ուզի, որ հետագայում որևէ բարդությունների հանգեցնեն, թեկուզ եւ կյանքի որակն ինչ որ առումով ցածրացնելու կամ իմ կենսակերպը ինչ որ առումով փոխելու դեպի բացական եմ։ Տարիների ընթացքում ինչը կարողացել եմ նկատել նրա կյանքում, առօրյայում, նա շատ լավ անձնավորություն է, լավ մարդ, լավ ընկեր, որը շատ հոգ է տանում իր ընկերների մասին, անկախ այն ամենից, թե նրանք ինչ խնդիր ունեն։ Վերջին շրջանում նկատել եմ, որ շատ գերհոգնած վիճակում է և անդադ բողոքում է ոտքերից, որ շուտ հոգնում է և չի կարողանում շատ երկար քայլել։ Վերջին շրջանում ոտքի հետ կապված ունեմ ցավեր եւ զգում եմ, նկատում եմ, որ կամաց-կամաց այդ ցավերն ավելի ինտենսիվ են դառնում։ Մասնավորապես ծնկի շրջանում, ձախ ծնկի շրջանում ունեմ բավականին արտահայտված դարձած երակ, որը աստիճանաբար ավելի տեսանելի է դառնում եւ աստիճանաբար ավելի մեծ ցավ է ինձ պատճառում։ Մեծ մտավախություններ ունեմ նաև տրոմբի հետ կապված եւ այդ իսկ պատճառով նույնպես կուզեմ հետազոտվել, որովհետեւ իմ շրջապատում կան, տեսել եմ բազմաթիվ դեպքեր, որոնք փոքր երակի հետ կապված դեպքերը ունեցել են բավականին բարդ հետևանքներ եւ տարիների ընթացքում ընդհանուր միջև վիրահատական միջամտության են հասել։ Երբ մարդ տրոմբի հետ կապված ունեցել է ինսուլտ, որը առաջին հայացքից ընդհանրապես ակնհայտ չի եղել։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է գնա անպայման բժշկի, տարին գոնե 1-2 անգամ պրոֆիլակտիկ այցով, և կարծում եմ Անահիտը այսուհետ այդպես կվարվի, ժամանակին կմտածի իր առողջության մասին, և կարծում եմ ճիշտ է մասնագետին դիմել, այլ ոչ թե զբաղվել ինքնաբուժմամբ։ Առաջին հայացքից բնավորությամբ շատ համարձակ եմ, բայց ինչ վերաբերում է առողջությանը, ես բավականին վախկոտ եմ, երբ խոսքը գնում է առողջության մասին, եւ բավականին երկար ժամանակ մտածում էի գնալ, թե չգնալ բժշկի։ Եվ առաջին դրդապատճառը հենց ձեր հրավերն ընդունելու հենց այն էր, որ ձեզ հետ ինձ բավականին
ուժեղ եմ զգում եւ հենց դրանից հետ եւ հենց այս հաղորդման շրջանակներում երևի թե կարողանամ լսել ցանկացած դիագնոզ, հա, ցանկացած բժշկական հետազոտության պատասխան, որը երևի միջև հիմա պատրաստ չէի լսել։ Վերադառնանք մեր մասնակցի մտահոգությանը կապված երակների վարիկոզ լայնացման հետ։ Նշեմ, որ հիմնականում այս ախտանունը ասելով մենք նկատի ունենք ստորին վերջույթների երակների լայնացումը։ Այսպիսով, ըստ ուսումնասիրությունների որոշ հեղինակների իհարկե պարզվում է, որ հիմնականում զարգացած երկրներում այս հիվանդությունից գանգատ մեկանացի 90%-ը, համարկած 65%-ը։ Այս հիվանդությունը զարգանում է երակների ներսում գտնվող փականների գործունեության խաթարումից, պայմանավորված երակի հյուսվածքի խնդիրներով։ Արդյունքում իհարկե արյունը դժվարությամբ է մղվում դեպի վերև, դեպի սիրտ։ Սա նշանակում է, որ զարգանում են կանգային երևույթներ, դրանց արդյունքում լայնացումներ։ Նպաստող այլ գործոնների ազդեցության տակ զարգանում են նաև մակարդուկներ, որոնք իրենց հերթին վտանգում են թրոմբոէմբոլիաներով, ինֆարկտներով և ինսուլտներով։ Ինչ վերաբերում է սնուցման խնդիրներին, ապա իհարկե սնուցումը խանգարվում է, քազի անոթի գործունեությունը վատթարացած է։ Արդյունքում զարգանում են տրոֆիկ քոցեր, որոնք իրենց հերթին բացթողի պայմաններում կարող են իհարկե բերել անդամահատմանը։ Ստացվում է, որ այն հիվանդությունը, որին ժողովուրդը վերաբերում է բավականին անլուրջ, հղի է լուրջ մահացում, նույնիսկ խնդիրներով և հետևանքներով։ Իդեպ, երբ խոսում ենք երակների վարիկոզ լայնացման մասին, նկատի ունենք բացառապես ստորին վերջույթների խնդիրները։ Բանն այն է, որ խոսքը գնում է ընդհանուր արմամբ երակային ցանցի մասին, ինչպես նաև առանձնահատուկ բարդություններով են հղի առանձին օրգան համակարգերի վարիկոզ լայնացումները, մասնավորապես սերմնալարի երակի վարիկոզ լայնացումը հղի է չբերությամբ, ինչպես նաև բավականին լուրջ բարդություններ են ենթադրվում կերակրափողի և ուղիղ-աղու երակների վարիկոզ լայնացման դեպքում։ Իսկ ինչ նշաններ ունեն այս բոլոր հիվանդությունները, համակուշադրությամբ դիտենք։ Երակների վարիկոզ լայնացման նշաններն են. ոտքերում ծանրության և վախ հոգնելու զգացողությունները, այրոցը և սրունքի մկանների չղաձգումները, ցավը հատկապես այտուցված և լայնացած անոթի երկայնքով, վերջույթի հյուսվածքի կապտավուն երանգավորումը, այտուցները, որոնք սկսվում են ոտնաթաթի կոճերի շրջանից աստիճանաբար բարձրանալով վերև, ինչպես նաև անոթային աստղիկների իհայտ գալը և մի շարք այլ նմանատիպ գանգատներ։ Երակների վարիկոզ լայնացման նպաստող գործոններն են. ժառանգականությունը, հղիությունը և ծննդաբերությունը, անհարմար ոտնամաններով երկարատև աշխատանքը մի դիրքում, ֆիզիկական ցածր ակտիվությունը, վնասվածքները, տարաբնույթ բորբոքումները, ծխախոտամոլությունը, սուրճի և ալկոհոլի չարաշահումը, հեղուկի քիչ օգտագործումը և այլն։ Սակայն հիմնականում հիվանդության պատճառը կարող է եւ չբացահայտվել։ Այսուհանդերձ, եթե վերոնշյալ գանգատներից մի քանիսի առկայությունը կա, հատկապես երկար կանգնելուց հետո կամ անշարժ վիճակում գտնվելուց հետո, ինչպես նաեւ հատկապես շոկ պայմաններին, ապա դուք անպայման պետք է կասկածեք ձեզ մոտ երակների հետ կապված խնդիրներ եւ իհարկե այցելեք բժշկին։ Իդեպ, բուժումը պայմանավորված է հենց բժշկին այցելելու պահի դրությամբ հայտնաբերված հիվանդության աստիճանով։ Բանն այն է, որ թեթև աստիճանում իհարկե դեռևս հնարավոր է դեղորայքային միջոցներով, հատուկ վիրակապերով և կենսակերպի փոփոխություններով հասնել դրական արդյունքներին։ Այսուհանդերձ, եթե հիվանդությունը գտնվում է բավականին լուրջ էտապում, ապա հնարավոր է, որ հարկավոր լինեն, ասենք, լազերային այրումներ կամ ռադիոհաճախականության մեթոդի կիրառում, կամ էլ որոշակի նյութերի լցոնումներով, այսինքն սկլերոթերապիայով, երակի տվյալ հատվածը գործածությունից դուրս հանելով։ Իհարկե, վերջին տարբերակը բաց վիրահատություններն են, երակահատման վիրահատությունները։ Թե նշված մեթոդներից որը օգտակար կլինի Անահիտի պարագայում, կիմանաք միայն շարունակելով դիտել մեր թողարկումը։ Այսպիսով Անահիտ, կենսակերպային ինչ սովորություններ ունես, հատկապես կոշիկների առումով։ Առանց կրունկի կոշիկներ հիմնականում չեմ հագել, վերջին շրջանում փորձում եմ հագնել, այսինքն մեծ մասը բարձրակրունկներ եմ հագել, որից հիմա արդեն փորձում եմ փոսափել, որովհետև ամբողջ օրվա ընթացքում հասկանում եմ, որ պարզապես չեմ կարողանում կրունկների վրա լինել։ Բոլոր դեպքերում պիտի ասեմ, որ եթե կան անոթային հիվանդությունների կասկածները, մասնավորապես երակների խնդիրների հետ կապված, և առհասարակ ոտնաթաթերում, ցավերի, ոտքերում, սրունկներում որոշակի այտուցների և ցավերի, ապա անհրաժեշտ է նախ և առաջ կենսակերպային փոփոխություններ։ Իհարկե, նստած ժամանակ միշտ ոտքերը բարձր, կոնքից բարձր մակարդակի վրա, երկրորդ, կոշիկները անպայման պետք է լինեն կլոր առջևային հատվածով, ազատ, այնքան ազատ, որ մատները ազատ շարժվեն կոշիկում, ինչպես նաև առհասարակ կոշիկը պետք է ունենա 3-5 սանտիմետր կրունկ և իհարկե ոչ բարակ։ Նաև պետք է ասեմ, որ եթե կան անոթային հիվանդությունների կասկածներ, անհրաժեշտ է օրվա ընթացքում հեղուկի բավականին մեծ ծավալով ընդունում, հնարավորությունները դեռևս կունենանք բացահայտելու, թե ինչ վիճակի քեզ մոտ այս պարագայում, այսուհանդերձ կարծում եմ, որ պետք է ընդհանուր բնույթի խորհրդներին հետևենք իհարկե։ Իսկ բուն ծնկի հատվածում որևէ հիվանդության առկայության մտահոգություն կա։
Ճիշտն ասած չկա գանգատ եւ դուրս հիվանդությունը հոդի հետ կապված ես չեմ մտածում այդ օգտությամբ եթե իհարկե բժիշկները նման հիմքի վրա չդնեն Ժողովրդական միջոցների օգնությանը երբևէ դիմել ես կամ ինչ այլ միջոցներով ես փորձել մեղմել ցավերը Երբևիցե չեմ դիմել, գուցե նաև դա այն պատճառով է, որ լուրջ ցավեր չեմ ունեցել, բայց հիմա արդեն հասկանում եմ, որ ոչ թե հասկանում, այլ զգում եմ, որ կամաց-կամաց ցավերն ավելի են լրջանում։ Դե մնացած հարցերը կպարզաբանենք իհարկե միայն բժիշկների հետ հանդիպումից հետո, այնպես որ ընթացքում սպասում են թերևս մեզ բազմաթիվ բացահայտումներ։ Գնանք հետազոտությունների եւ բժշկական խորհրդատվության։ Այո, սիրով գնանք։ Հնչեցրած խորհուրդները երակների նոր զարգացող խնդիրներին են վերաբերում եւ առհասարակ ոտքերի հոգնածությանը։ Բայց մեր հերոսուհու վիճակը առավել հստակեցնելու համար տարանջատենք գանգատները միմյանցից տեղավորելով համապատասխան հիվանդությունների շարքում։ Հաղորդավարուհի Անահիտ Մուշեղյանին հատկապես անհանգստացնում են ծաղ ծնկան հոդի շրջանի ցավերը, որոնք կարող են դառնալ առողջական եւ էսթետիկ խնդիրների պատճառ, նույնիսկ սահմանափակումների կենսակերպում եւ հաշվանդամության։ Բժշկուհի Մարկոսյան այսօր մեր հաղորդման մասնակցի Անահիտի հետ էստեղ ենք պարզելու այն գանգատները, որը ինքն է ներկայացնում։ Իդեպ ասեմ, որ գանգատները իհարկե ծաղ ծնկան հոդի շրջանի խնդիրների հետ են կապված, բայց մեր մասնակիցը համոզված է, որ խնդրի պատճառը անոթային է։ Խնդրում ենք արդեն տարանջատենք ըստ հետազոտությունների։ Կպատմի Անահիտ ինչ գանգատներ ունեք։ Կարինե Մարկոսյան Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ընդհանուր թերապիայի բաժնի վարիչ։ Աշխատանքի բերումով շատ մեծ ժամանակահատված եմ ոտքի վրա անցկացնում եւ հաճախ նաեւ բարձրակրոն կոշիկներում հագնում։ Վերջին շրջանում ծաղ ոտքս շատ հաճախ է ցավում։ Ծնկի հատվածում, այո, հիմնականում ծաղ ոտքը, ծնկի հատվածում հիմնականում։ Իսկ ինչ է կապում իմ աշխատանքի հետ։ Ոտքի երկու ոտքներ կարա ցավ առ աշխատանքի։ Հա, ճիշտ եք ասում։ Չէ, կոնկրետ հիմա ինձ անհանգստացնում է ծաղ ոտքը։ Ծնկան։ Ծնկան հատվածը, այո, ծնկան հատվածը եւ ծնկի հատվածում նաեւ երակ ունեմ, որ օրվա վերջում արդեն բավականին արտահայտիչ է դա։ Իսկ այտուցներ, ասենք շարժում, սահմանափակում, ցավեր։ Ոչ, երբևիցե չի եղել։ Այդ այտուցումը երբեմն չի ցավում։ Եթե ես մի օր ամբողջ շատ ծանրաբեռնված եմ անցկացնում, երեկոյան ժամին այտուցվող երակը ցավում է։ Իսկ առաջներում, ասենք, դուք նման գանգատներ ունեցել եք։ Չէ, այդ խնդիրը հիմնականում եղել է երեխա ունենալուց հետո։ Հղիության ընթացքում չի եղել։ Հղիության ընթացքում չի եղել։ Ալերգիաներ, վատ ինքնազգացողություն, թուլություն, ինքնազգացողության այլ խնդիրներ կա։ Չէ, ուղղակի ոտքի ցավ։ Լավ, իսկ ընդհանրապես, ասենք, փոքր հասակում, միգուցե ինչ-որ ցավի, հոդա ցավեր, եղանակի հետ որ փոփոխվի եղանակի ժամանակ ինչ-որ ցավեր, առավոտյան որ արթնանում եք մի քիչ ասենք դժվար սկսեք շարժվել, հետո բացվեք ու խնդիր չունենաք, այդտենց տիպի պրոբլեմներ կա առաջներում ձեզ հետ շարժողնակության հետ կապված չի եղել երբևիցե, բայց ծնկի հատվածում ցավ ունեցել եմ շատ վաղուց ու այնքան վաղուց, որ արդեն չեմ էլ հիշում երբ ցավ ունեցել։ Այդ նույն ծունկը։ Երկու ծնկներ։ Երկուսը միասին։ Իսկ եղանակի փոփոխությունների հետ կապված։ Երևիտե, այո, երևիտե, այո, հիմնականում ամպրոպային եղանակ։ Իսկ նկատել եք, ասենք, եթե դուք ուրիշ կոշկ եք հագնում, դուք նշեցիք, որ անդադ բարձրակրում եք հագնում, դրա հետ եք կապում, իսկ եթե ավելի ցածր կոշիկով եք նույն գանգատները լինում են։ Համեմատաբար ավելի թեթև է լինում, բայց այնպես չի, որ ինձ չի անհանգստացնում։ Հասկանում եմ։ Իսկ ժառանգականության մեջ կան նման խնդիրներ, մասնավորապես որ խնդիրը կա։ Մամայի մոտ, այո, այո, էլի երակների ինչ-որ լայնացում կա։ Լավ, դուք հետազոտվել եք, թե առաջին անգամ եք։ Ոչ, առաջին անգամ։ Որոշել այցելել։ Այո, առաջին անգամ։ Նախկինում գրած վիրատությունների չէ։ Անգինաներ, ամենակարևորը։ Հիմնականում չէ, անգինա համայրեն երբեք չեմ ունեցել։ Բարի, այս դեպքում եկեք այսպես սկսենք հետազոտել։ Շատ լավ։ Որ կողնորոշվենք ինչի հետ գործ ունենք։ Լավ։ Նշած եզակի գանգատները եւ 5 տարի առաջ Անահիտին անհանգստացրած հոդացավերը մեզ ենթադրել են տալիս հոդային հիվանդության առկայություն։ Հետևաբար մենք պետք է գտնենք բոլոր այն պատճառները կամ պատճառներից գոնե որևիցե մեկը, որը հնարավոր է զարգացնի հոդացավ։
Այսպիսով մենք փնտրում ենք ռևմատոիդ համակարգային հիվանդությունների նշույլներ, ինչպես նաև հնարավորեն մենիսկի հետ կապված խնդիրներ, ժողովուրդը սրան կոչում է ծնկան հոդի բարձիկի խնդիրներ, ինչպես նաև նման խնդիրներ և գանգատներ կարող են զարգանալ ցանկացած տեսակի բորբոքային հիվանդություններից հետո, նույնիսկ վնասվածքներից հետո։ Առհասարակ մենք փնտրում ենք արթրոզների, արթրիտների հետ կապված որևիցե նշան, քանզի հոդացավեր կարող են առաջացնել ինչպես հոդի աճարային նշվածքի մաշվածությունը, այնպես էլ իհարկե սպეციფიկ և ոչ սպეციფიկ բորբոքումները։ Իհարկե անհայտի դեպքում շատ վաղ է խոսել հոդի աճարային նշվածքի քայքայման մասին, այսուհանդերձ ամեն ինչ հնարավոր է։ Հետևաբար մենք փնտրում ենք բոլոր այն գործոնները, որոնք կարող են առաջացնել հոդացավեր։ Մասնակիցը նշում է հոդացավեր նախկինում, իսկ այս պահին չի էլ կարողանում հստակ տարանջատել ցավը հոդի ներսից է, թե դրսի կողմից, երակից եկող։ Ահա թե ինչու մենք որոշեցինք դիմել ոսկրահոդային համակարգի մասնագետի օգնությանը, ով մեր մասնակցի համար բացահայտեց ցավի առկայությունը հոդից և նշանակեց մասնագիտական հետազոտություններ։ Ինչ վերաբերում է մեր մտահոգությանը հարթաթաթության առումով, ապա դա մասնագետը հերքեց։ Հավանաբար ոտքերի շուտ հոգնելը բխում է անոթային խնդիրներից, բայց դա կարող են հաստատել միայն հետազոտությունները։ Դե անպայման արյան ընդհանուր քննությունները, բացի դրանից մենք ստեղ պետք է որոշենք մակարդունակությունը նաև կոագուլոգրամաներ տարբեր իրաբաներով, անոթային պրոբլեմի հետ կապված, դուպլեքս նիսկաները նկանենք անոթների պարտադիր հետազոտությունները կապված հոդացավերի հետ, ցերեակտիվ նեբիլոկը, ռևմոֆակտորը, բրուցելոզը նաև ինչու չէ, որոշենք, որպեսզի ժխտենք։ Բժիշկ, այսինքն բոլոր այս հիվանդությունների ժամանակ հնարավոր են հոդացավեր, հետևապես պետք է բոլորը ժխտել հետազոտություններով։ Կարող են առաջացնել այդ տիպի, ասենք, պրոբլեմ։ Այստեղ պետք է դիֆերենցիալ պրոբլեմը կապված է անոթի հետ թե հոդերի հետ։ Այստեղ պետք է դիֆերենցիալ։ Դրա համար մենք միևնույն ժամանակ կանենք մի հատ ռենտգենոգրաֆիա ծնկան հոդի, սոնոգրաֆիա ծնկան հոդի, որպեսզի տեսնենք, որտեղ շարժումները մի փոքր սահմանափակ են լինում, երբ որ շատ հոգնած է լինում։ Լավ, հանդիպում ենք հետազոտություններից հետո։ Անահիտից պահանջվում էր հանձնել նախ արյան նմուշ հետազոտության համար, ընդհանուր և հոդային խնդիրների մասին խոսող հատուկ անալիզների կատարման նպատակով։ Միևնույն ժամանակ կպարզվեն բուն անոթային հիվանդություններին բնորոշ արյան մակարդելության ցուցանիշների շեղումները։ Մինչև այդ ամենը պատրաստ լիներ, մենք անցանք ռենտգեն ճառագայթային հետազոտություն, ինչպես որ պնդեցին բժիշկները։ Ի դեպ, կարգին համապատասխան այն հարկավոր է անցնել արյուն հանձնելուց հետո։ Ռենտգենաբանորեն որևէ խնդիր ծնկան հոդում և առհասարակ ստորին վերջույթներում չբացահայտվեց, բայց դա չի նշանակում, որ հոդի էխոհետազոտությունը անհիմն է։ Ընդհակառակը, ռենտգեն հետազոտությունը տալիս է սպառիչ պատասխաններ միայն ոսկրային հյուսվածքի մասին։ Իսկ հարհոդային հյուսվածքների էխոհետազոտությունը որպես ախտորոշման մեթոդ լիարժեք է, մայչելի և մարդու համար անվնաս, համեմատած հոդի ներսի վիճակը ստուգող այլ հայտնի միջոցների հետ, ասենք օրինակ հոդի ներդիտում արթրոսկոպով կամ ինֆորմացիայի ձեռքբերում մագնիսառեզոնանսային հետազոտությամբ։ Անշուշտ մայրաքաղաքի ոչ բոլոր կենտրոնները կարող են հպարտանալ նման հետազոտության հնարավորությամբ, որով փաստորեն կարելի է բացահայտել մինչև այս պահը այլ հայտնի հետազոտություններով չհիմնավորված գանգատի բուն պատճառը։ Այսուհանդերձ, ձեզ համար հատկապես ուզում եմ շեշտել, որ հոդաբորբ ասածը դա հավաքական անվանում է հոդի տարաբնույթ հիվանդությունների առումով։ Այս պահին բժիշկը նշում է անահիտի ձախ ծնկան հոդում հեղուկի ավելցուկ, որը կարող է լինել անատոմիական առանձնահատկություն իհարկե։ Այսուհանդերձ, նա նշում էր ցավեր, հետևապես այս հեղուկի ավելցուկը հենց բերում է ցավային զգացողության զարգացմանը, որը կարող է լինել ռևմատոիդ հիվանդությունների հետևանք կամ ասենք վնասվածքներից և տարաբնույթ մանրային վարակներից հետո։ Թե որ պատճառն է, իհարկե կբացահայտենք միայն արյան հետազոտության միջոցով քիչ անց։ Մինչև այդ դեռևս կան անելիքներ անոթների դուպլեքս հետազոտության առումով, որն էլ անոթների էխոն է։ Բժիշկը մանրակրկիտ հետազոտեց և հաստատեց փոփոխության առկայություն, բայց կարծում է, որ համենայն դեպս արտահայտված ցավային զգացողություն այն չի կարող առաջացնել։ Ահա այս և արյան հետազոտության պատասխաններով վերադարձանք բժշկի մոտ։ Բժիշկ, ահա մեր հետազոտությունների պատասխանները, խնդրում եմ ծանոթանանք և մեկնաբանենք, մասնավորապես ինչ խնդիր է բացահայտվել կամ գուցե նաև շղթվել։ Լավ, մենք փաստորեն ռենտգենաբանորեն ոչ մի խնդիր չունենք ձեր հոդի հետ։ Միևնույն ժամանակ բոլոր անալիզները, որը կապված են հոդաբորբի հետ, նույնպես չունենք, բոլորը բացասական է եկել։ Մենք ստուգել ենք նաև բրուցելյոզի
անալիզները, որ նույնպես բացասական է, հաշվի առնելով մեր սննդակարգը, կաթմածուն մենք շատ ենք օգտագործում, անպայման ընդհանրապես բոլոր տիպի հոդացավերի ժամանակ մենք ստուգում ենք պարտադիր նաև բրուցելոզը։ Մենք գյուղական մթերք օգտագործում ենք բոլորս էլ։ Հիշեցնեմ, որ բրուցելոզը հիվանդ կենդանիներից մարդուն անցնող մանրային վարակն է։ Վարակումը տեղի է ունենում, երբ մարդը մասնավորապես շփվում է հիվանդ կովերի, խոզերի, ոչխարների, այծերի հետ, հատկապես դրանց արտաթորանքների, հարպտղային ջրերի, ինչպես նաև կարող է մարդը վարակվել, երբ օգտագործում է գործարանային պայմաններում պաստերիզացիա չանցած կաթնամթերք, ինչպես նաև կիսաեփնիս։ Սա նշանակում է, որ այս հիվանդությունը բավականին վտանգավոր է, եւ քանի որ հիվանդությունը զարգանում է բավականին երկարատև ժամանակաշրջանում, մարդիկ չեն էլ իմանում հիվանդության արգայության մասին։ Մասնավորապես 1-2 շաբաթ տեղի է ունենում գաղտնի ընթացքով շրջան։ Ընդ որում մանրեի անցման տեղում որևէ ախտաբանական պրոցես կամ ուշադրություն գրավող երևույթ տեղի չի ունենում։ Իհարկե ընթացքում զարգանում են որոշակի գանգատներ, ինչպիսիք են տենդը, ընդհանուր թուլությունը, քրտնարտադրությունը, ցավերը ստորին վերջույթներում հատկապես։ Զարգանում են բավականին հաճախ թարախակույտեր օրգանիզմի տարաբնույթ հատվածներում, ինչպես նաև զարգանում են որոշակի փոփոխություններ, որոնք առաջին հայացքից հիշեցնում են տուբերկուլոզային երևույթներ։ Այսուհանդերձ պետք է իմանալ, որ հիմնականում բորբոքվում են բոլոր օրգան համակարգերը, մասնավորապես հենաշարժական, մարսողական, միզասեռական, կենտրոնային նյարդային համակարգի, սրտանոթային, հատկապես ավշային անոթները, փայծաղը եւ իհարկե աչքերը։ Արան ընդհանուր անալիզները մնացածը բոլորը նորմայի սահմանում է։ Մյուս անալիզը, որը կապված էր ձեր անոթների խնդիրի հետ, էլի լրիվ լավտավյալներ ենք ստացել, ոչ մի շեղում չկա ձեր անալիզների մեջ։ Դուպլեքս հետազոտությունը հեմոդինամիկայի նշանակալի խանգարումներ դուք չունեք ընդհանրապես, ուղղակի ունեք եզակի լայնացած երակ ձախ ծնկան շրջանում։ Ինքը մակերեսային երակ է, այդքան վտանգավոր չի հենց հիմա ձեզ համար, այնուամենայնիվ ես մի քանի խորհուրդ կտայի ձեզ կապված այս երակի լայնացման հետ, մինչև որ հետագայում դուք կդիմեք անպայման մասնագետին նաև։ Այդ մասում, որտեղ երակը ձեզ մոտ լայնացած է, շատ կարճ հատված է ու շատ թեթև է լայնացած, խորդ կտայ կսուկ կսեք համապատասխան, և կան հատուկ էլաստիկ նուլպաներ, որոնք օգտագործվում են ընդհանրապես այս տիպի հիվանդությունների ժամանակ հատուկ չափով ձեր ծնկան հոդի, հագնում եք պարկած վիճակում առավոտյան, երբ որ դեռ չեք վերկացել, հետո ասեք անցնում եք ձեր գործին, երեկոյան որ պարկելուց իրեն հանում եք դուք։ Այդ մի ժամանակ լավ կթեթևացնի ձեր վիճակը, ձեր այս ոտքի ցավը, հետագայում ասենք նորից մի 6 ամիս հետո խորդ կտամ, նորից ստուգվեք, որպեսզի տեսնենք ինչպիսի փոփոխություններ է տալիս ու անհրաժեշտություն կա ավելի լուրջ միջամտումների։ Այսպիսով անոթային հիվանդությունների կասկածի պարագայում նախ եւ առաջ անհրաժեշտ է անցնել անոթաբանի խորհրդատվություն, անցնել անոթների դուպլեքս հետազոտություն, այսինքն դա անոթների էխո հետազոտությունն է, որը հնարավորություն է տալիս դիտել ինչպես հյուսվածքները անոթների, այնպես էլ դրա գործունեությունը, մասնավորապես անցանելիությունը։ Այսպիսով պարզելով ֆունկցիայի լիարժեքությունը, ինչպես նաև հարկավոր է հանձնել արյուն, հատկապես մակարդելիության ցուցանիշները պարզելու համար։ Միայն այս բոլոր հետազոտությունների արկայության պայմաններում առավել հստակ կարելի է ասել, խնդիրը անոթային է, թե ոչ։ Մարդը եթե դիմում է հոդացավով, պետք է այդպիսի կոմպլեքսնի հետազոտություն, որպեսզի մենք կարողանանք ճիշտ որոշենք ձեր ցավը կապված է ինչ-որ սիստեմնի հիվանդության հետ, թե կոնկրետ ասենք մենիսկի, կոնկրետ ինչ-որ հոդի փոփոխությունների հետ։ Ես ուրախ եմ, որ դուք դա չունեք, այդքան վտանգավոր չի, ինչքան մենք պատկերացնում էինք։ Բժիշկ, եթե Անահիտը անտեսի այն գանգատները, որոնք ունի այս պահի դրությամբ, որովհետև դրանք այսպիսով մեկ ամբողջական հիվանդության մեջ չեն ընդգրկվում, ինչ կլինի նրա հետ հետագայում կամ առաջիկա տարիների ընթացքում։ Անտեսել պետք չի, ես կարող եմ այսպես ասել, եթե դուք արդեն տեսնում եք, որ բարձրակրունկը ձեզ անհանգստացնում է, ձեր ոտքը ավելի շատ է դրանից ցավում, ես խորհուրդ կտայի, որ դուք երկար ժամանակ բարձրակրունկ չհագնեք, ընդհանրապես ճիշտը դա է, ամբողջ օրվա ընթացքում մի քիչ դժվար է անցկացնել բարձրակրունկի վրա։ Մեկ, երկրորդն էլ, իհարկե հիմիկվա բժշկությունը ընդհանրապես ուղղված է պրոֆիլակտիկայի վրա, դրա համար մարդը եթե փոքր գանգատել ունենում է,
անտեսել երբեք պետք չի, պետք է ժամանակին դիմել բժշկի, առողջությանը պետք է հետևել, որպեսզի հետագայում բարդության պայմաններում արդեն չդիմեք բժշկի, որ ավելի դժվար միջամտությունների կարիք լինի։ Այս բոլոր հիվանդությունները, որոնք ենթադրվում է, որ կարող են լինել, ինչ հետևանքների կարող են հանգեցնել։ Դե կարող են զարգանալ մի շարք բարդություններ, անոթային բարդությունները շատ ավելի վտանգավոր են, չէ ասի, որ հոդացավից վտանգավոր են, այնուամենայնիվ կարող են հետագայում բերել տրոմբերի գոյացմանը, հետագայում բերել այնպիսի վիճակների, որ կարիք լինի վիրաբուժական միջամտումների։ Պրոբլեմը ինքը լուրջ է, դրա համար հետևողական պետք է լինել, որպեսզի որ հետագայում բարդություններ չլինի։ Իսկ ինչ վերաբերվում է հոդացավերի ընդհանրապես, հոդացավերը լինում են տարբեր պատճառների, ռևմատիզմների ժամանակ, ասենք, որոնք կարող են բերել սրտի արատների, դեֆարտրոզների, անշարժության, մարդու ֆիզիկականի առօրյայի պրոբլեմներ առաջացնեն, աշմանդամության բերեն, այո։ Ցավալի փաստ է, որ վերոնշյալ հիվանդությունները իհարկե հղի են ողբերգական ավարտներով, հաշմանդամությամբ և մահով։ Հետևապես նույնիսկ անշան գանգատը այս առումներով ձեզ չի պիտի թողնի անտարբեր։ Դիմեք մասնագիտական օգնությանը, պարզելու գոնե լուսավորչական կանխարգելիչ զրույցների միջոցով հիվանդության հիմնական զարգացման պատճառները, երևույթները և ստանալու ժամանակին բուժում։ Քանզի ժամանակին և լիարժեք տեղեկացված լինելը նշանակում է, որ դուք զինված եք և ապահովագրված։ Բժիշկ թերևս պահն է, արդեն ընդհանուր բնույթի խորհուրդներ տալ մեր մասնակցին, մասնավորապես կապված կենսակերպային փոփոխությունների հետ, ինչու ոչ նաև սննդակարգի առանձնահատկությունների հետ։ Առողջ ապրելակերպ, երկար նստակյաց վիճակը կարող է նպաստող պայման լինի ձեզ համար, որ ասենք ձեր հոդքի ցավերը լինեն, մարդը պետք է շարժվի, անպայման պետք է զբաղվի սպորտով, որպեսզի այս պրոբլեմը ձեզ մոտ չլինի։ Այս պարագայում ես խորհուրդ կտայի, երբեմն որ ոտքի դիրքը դուք փոխեք, որպեսզի մի քիչ առաջադրությունը լավ լինի, որ պրոբլեմներ կանգային երևույթներ հետագայում չզարգանա։ Երիտասարդեք, դեռ տենց լուրջ պրոբլեմներ չունեք, բայց դուք պետք է հետևեք ձեզ ամեն դեպքում։ Սննդակարգը, առողջ սննդակարգը, ինչ որ հատուկ դիետայի անհրաժեշտություն չկա։ Չեմ կարծում, չէ։ Ամերիկացիները համարում որ հեղուկները պետք է շատ օգտագործեն, մաքրում է օրգանիզմը։ Հարգելիներս, ինչպես տեսնում եք, այս պահին բժիշկը կատարում է նշանակումներ։ Տեղամիջոցների անվանումները մենք չենք բարձրաձայնում, քանզի նախտագովազդ է և երկրորդ և թերևս ամենակարևոր հանգամանքը այն է, որ պետք չէ հնչեցնել տեղամիջոցներ, որոնց անվանումները դուք լսելով կփորձեք իհարկե ինքնաբուժությունը։ Հարգելիներ, ավարտին ուզում եմ հիշեցնել ձեզ, որ մասնավորապես մեր մասնակցին ցուցված է ֆիզիկական բարձր ակտիվություն երակների հնարավոր խնդիրներից բխող հանգամանքով։ Այսուհանդերձ, եթե արդեն կան և զուգակցված են հոդային խնդիրները, ապա պետք է հաշվի առնել, թե առավել հրատապը տվյալ պահի դրությամբ կոնկրետ մարդու պարագայում որ հիվանդությունն է։ Մեր մասնակցի պարագայում առավել հրատապը հոդային խնդիրներ, հետևապես նա պետք է անշարժացնի հոդը և իհարկե առաջին հերթին կատարի ոսկրահոդաբանի ծությունները։ Հաղորդման սկզբում ավելի հուզված էի ու ավելի սրտատրոպ, քան հիմա, որովհետև հիմա արդեն ավելի հանգիստ եմ, որովհետև իմացա մի շատ կարևոր բան, որ որևէ լուրջ վտանգ իմ առողջությանն այս պահին չի սպառնում։ Ուզում եմ կոչ անել բոլոր այն մարդկանց, ովքեր առողջության հետ կապված ունեն որևէ խնդիր, մասնակիցին դիմեք միջև խնդրի լուրջ հետևանքներ ունենալը, ինչպես արեցի ես այսօր։ Մասնագետի եզրահանգում. Ոսկրահոդաբանը նշանակեց հակաբոր բուքային ցավազրկող բուժում դեղորայքի ընդունման և քսուկի կիրառման միջոցով, ինչպես նաև տվյալ հոդի աշխատանքը երկու շաբաթով սահմանափակելու պայմանով։ Այնուհետև Անահիտին հարկավոր է գտնվել դինամիկ հսկողության տակ 6 ամիսը մեկ անգամ այցելելով ոսկրահոդաբանին, մինչև հստակեցվի հոդաբորբի պատճառը կամ ամբողջությամբ անցնեն գանգատները և բուն հոդի ախտաբանական փոփոխությունները բացահայտված էխո հետազոտությամբ։ Մեր հանդիպման ավարտին, հարգելիներս, պետք է անպայման հիշեցնեմ, որ անոթային, ռևմատիկ և հոդային կոչվող խնդիրները խիստ բազմազան են և բազմաթիվ, բայց ունեն հավաքական անվանումներ։ Այստեղից բխում է այն հանգամանքը, որ բուժումները յուրաքանչյուրի դեպքում խիստ տարբեր է։ Սա նշանակում է, որ պետք չէ վնասել ինքներդ ձեզ ինքնաբուժությամբ։ Հարկավոր է դիմել մասնագիտական օգնությանը։ Մարդիկ մի ամբողջ կյանք սովորում են հնարավորություն ունենալու ձեզ որակյալ օգնություն մատուցել միայն որոշակի ոլորտներում։ Հետևապես, հնարավոր չէ, որ դուք կամ ձեր մտերիմները կարողանան բուժել ձեզ ամբողջությամբ։ Իսկ այժմ ուշադրություն դարձրեք մեր առաջիկա հանդիպման ամենահետաքրքիր հատվածներին։
Օսեոպորոզը չբուժման պարագայում կարող է հանգեցնել մահվան և հաշմանդամության, իսկ բուժումը բավականին երկարատև է և թանկարժեք մեր հայ բնակչության մեծ մասի համար։ Մի հատ խոսքից նա կարող է հուզվի ու լացի։ Ստրեսի պատճառը դարձավ իմ աշխատանքից հեռանալը, կարծում եմ մեր պետությունը պետք է ինչ-որ մի բան ձեռնարկի։ Նույնիսկ ամառվա տապին որոշակի քամին մեր մասնակցի համար արդեն սառնություն և ցուրտ է, որը սաստկացնում է նրա գանգատները։ Դուք եկաք մեզ մոտ ակնկալելով, որ հնարավոր է մենք ձեզ առաջարկենք վիրատական բուժում։ Որովհետև 10 տարի շարունակ դա է առաջարկվել։ Որևէ վիրատության ցուցում ես այսօր ձեզ մոտ չեմ տեսնում։ Ուսուցչուհի Սիլվան Այզյանը բախվել է ծայրահեղ ծանր առողջական խնդիրների հետ, որոնք սպառնում են մեզանից յուրաքանչյուրին սկսած 30 տարեկանից։ Հարգելիներ, սահա այսքան ենք նախատեսել այսօրվա համար։ Եթե ցանկանում եք լինել մեր հաղորդման հերոսը, զանգահարեք մեզ 055-09-86-27 հեռախոսահամարով, գրեք arogjutyun@kativi.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև կարող եք գտնել YouTube-ի և Facebook-ի առողջության էջերում։ Մեզ հանդիպում եք յուրաքանչյուր կիրակի երկու շաբթի և շաբաթ օրերին։ Պահպանեք ձեր առողջությունը, իհարկե առողջություն հաղորդաշարի հետ։ Ցտեսություն։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։